Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, Civic-ի տաղավարում ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Հասմիկ Հակոբյանն է։ Բարև ձեզ, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Տիկին Հակոբյան, որքան մոտենում են խորհրդարանական ընտրությունները, ընդդիմադիր դաշտում դիրքավորումները ավելի հստակ են դառնում եւ կարծես բոլոր թևերից չեն բացառում հնարավոր համագործակցությունը նախընտրական հետընտրական կոալիցիաները Գյումրու տարբերակը նաեւ այդ տարբերակով իշխանության գալու հնարավորությունները ինչ դիտարկումներ ունեք դուք։ Իհարկե չի կարելի բացառել այդ տարբերակները, բայց ես մշտապես ասում եմ, որ մենք պետք է կենտրոնանանք մեր անելիքների վրա, մեր արածները ճիշտ տեղ հասցնելու վրա եւ մեր կոմունիկացիան, այսինքն ավելի ամուր լինի մեր հասարակության հետ։ Իսկ թե ով ում հետ ինչպես կմիավորվի, անկեղծ ասած, դա ինձ բացարձակ չի հետաքրքրում, որովհետեւ մեծ հաշվով ընդդիմադիր դաշտը նույն էությունն ունի եւ քանի մասի կբաժանվեն ով ում հետ կմիանա, անկեղծ ասած այդքան ինձ չի հետաքրքրում, ինձ մեր անելիքներն են հետաքրքրում, իսկ որ մեր անելիքները բազմազան են, շատ են եւ հասցեական են, ես սրանում կասկած չունեմ։ Դե օրինակ Ռոբերտ Քոչյանը նախկին նախագահը երեք խոսում էր, որ պետք է մոտ 3-4 զոր այսպես ուժերով մասնակցեն ընտրությունների, կոալիցիաներով, ու այդ տարբերակով հնարավոր կլինի իշխանության փոխել, նաեւ ձեր միտքը կրկնեց, որ հիմնական տարբերություններ չկան ֆունդամենտալ հարցերի շուրջ, իրենք համաձայնություններ ունեն։ Օրինակ այդպեսի հնարավորություն լինի, այսինքն խոշոր բաներով մասնակցեն, սա ձեզ չի մտահոգում։ Ոչ, որովհետև մեր խոստումները 21 թվականին եւ այն իրողությունները, որոնք ունենք այժմ, ինձ օրինակ թույլ է տալիս վստահ լինել, որ մենք ունենալու ենք այն մեծամասնությունը հունիսին, որը թույլ չի տա որևէ կոնֆիգուրացիա ընդդիմադիր դաշտում խանգարել մեր իշխանությանը նորից հնարավորություն տալուն, այսինքն երկու ուժ կլինեն, մեկ ուժ կլինի, թե 15 ուժի կբաժանվեն եւ հետո որպեսզի միավորվեն, դա բացարձակ բովանդակության մեջ բան չի փոխելու, ոչ իրենց բովանդակության, ոչ էլ պատկերը վերջնարդյունքում ընտրությունների դրանում բան չի փոխվելու։ Իսկ ինչու եմ ասում, ինչու ենք մենք վստահ, հա, իհարկե մենք շատ անելիք ունենք դեռ, բայց վստահություն տալիս է նախ եւ առաջ մեր ուզած մանդատի ապահովումը։ Մենք խնդրել ենք մանդատ 21 թվականին, որպեսզի խաղաղություն լինի, հիշում եք, խաղաղության համար խնդրեցինք մանդատ եւ մենք այսօր անգամ այդ ընդդիմությունը չի կարող վիճարկել խաղաղությունը, չի կարող վիճարկել։ Մեր քաղաքացին ոչ թե օրինակ փաստաթղթի ստորագրման հաջորդ օրը զգուշավոր լավատեսությամբ ասում է կարող է լավ լինել, այլ տեսնում է, որ լավ է, տևական ժամանակ խաղաղ է։ Տեսնում է ապագայի համար, տեսնում է այն հնարավորությունը, որ դա լինի հարատև։ Չեմ ասում երկարատև, հարատև, թող լինի հարատև։ Եվ սա ամենամեծագույն այն խոստումն է, կարևորագույն խոստումն է, որը տվել ենք եւ ապահովել ենք։ Դուք գիտեք, որ առաջիկայում նաեւ մենք ակնկալում ենք, սպասում ենք նաեւ Թուրքիայի կողմից սահմանի բացմանը, մեր դիվանագիտական հարաբերությունների վերսկսմանը, Ադրբեջանի հետ տեսնում եք, թե ինչպիսի արագ զարգացում կա հարաբերությունների, բեռներ են անցնում արդեն Ադրբեջանով, մենք ապրանքներ ենք ներկրում Ադրբեջանից, նաև դեպի Ադրբեջան Հայաստանից ապրանքների հոսքի հոսակցություններ կա, գործնական փուլում է կարելի ասել, TRIP-ի մասին էլ չեմ խոսում, որը գլոբալ մեծ ծրագիր է, որը ոչ միայն Հայաստանին բերելու է եկամուտներ, հա, որովհետև դա շատ մեծ բիզնես ծրագիր է, որից աշխարհն է օգտվելու այդ ճանապարհից, բայց նաև դա էլի ուղիղ խաղաղության մասին է, որովհետև լավագույն փաստաթղթերը այո կարող են ստորագրվել, դրանք այո երաշխավորություն են, բայց մեծագույն երաշխավորությունը դա մեր փոխգործակցությունն է միմյանց հետ։ Եվ այդ փոխգործակցությունը մինչ արդեն ստորագրել է, մինչ TRIP-ի գործարկումը, այդ գործակցությունը կա արդեն։ Եվ սա շատ կարևոր է, ել չեմ ասում, այն մարդու կյանքի որակի վրա կարևոր նշանակություն ունեցող այն բարենորոգումները, հասարակական
տարբեր շերտերի, հա, տարբեր ոլորտներին վերաբերող, սկսած բժշկական ապահովագրությունից, մինչև թալանի վերադարձ ինչու ոչ, ասեք, որ նայում ենք, մյուս մեր խնդրած մանդատը 21 թվականին ինչն էր։ Մեր պողպատե մանդատներ, չէ՞, հիշում եք։ Եվ երբ որ այսօր հետայաց ենք գցում, ես մի երկու օր առաջ ծանոթացա օրինակ նախորդ տարվա այդ հասարակությանը վերադարձված գույքերին ու 66 միլիարդի գույք է վերադարձվել համայնքին եւ պետությանը։ Իսկ այդ գույքերը դրանք օրինակ մանկապարտեզների շենքեր էին, դրանք զբոսայգիներ էին, դրանք դպրոցի մասնաշենքեր էին Երևանում, սահմանամերձ համայնքներում։ Հասկանում եք, մենք գնում ենք օրինակ ինչ-որ համայնք, ասում են, այս մանկապարտեզի շենքը, բան, այս ինչի կնոջից վերադարձրեցինք, այս ինչի քրոջ անունով էր, հիմա հեսա վերադարձնում ենք։ Ու այսօր նայում մենք նախորդ տարի արդեն 66 միլիարդի ունենք վերադարձված հասարակությանը, մեր քաղաքացիներին վերադարձած գույքեր։ Դուք թվարկեցիք ձեր արածները, ասացիք, որ չեն կարող վիճակել։ Շատ քիչ մասն է։ Հնարավորություն երևի կխնդրեմ, որ ունենանք նաև դրանց մասին խոսելու։ Բայց նույնիսկ այդ լավ բաները, որ դուք արել եք, նույն ապահովագրությունը, բժշկական խաղաղությունը հաստատված, ասացիք չեն կարող վիճարկել, բայց շատ լավ էլ վիճարկում են, ասելով, որ սրանք նախընտրական նվերներ են ձեզ արված, խաղաղությունը Ադրբեջանի նախագահի կողմից, ապահովագրությունը ընդհանրապես PR քայլ է, ինչ որ բաներ էլի թվարկեցիք, ամեն դեպքում դուք այս մի քանի ամսվա ընթացքում ինչ անեք, այդ թեզը ընդդիմությունը շրջանառելու է։ Ինչպես կարձագանքեք։ Ես կարծում եմ ընդդիմության այդ դատարկ մանիպուլատիվ թեզերը արդեն չեն գործում, որովհետև կամ շատ քիչ են գործում, որովհետև մենք 5 տարի մեր հասարակությունը անընդհատ բախվել է այդ խնդրին, անընդհատ տեսել է ինչ որ մի թեզ մանիպուլատիվ, իրեն վախ առաջացնող, իրեն անհանգստացնող, հեսա Հայաստան, հեսա հարձակվում են Հայաստանի վրա, Հայաստանը միջանցք է տվել արտատարածքային, հեսա վատ է լինելու, հեսա կործանվելու ենք, ել չեմ ասում այդ մանր հարցերում բոլոր մանիպուլյացիաները ինքը ժամանակի ընթացքում, եթե ոչ տեղում, կոտրվել է, մարդը տեսել է, որ ախր սուտ էր, ախր սա լավ էր։ Հիմա այն վատ մեկնաբանումները, որ կային ապահովագրության հետ կապված բժշկական, այսօր արդեն օրինակ 802 թոշակառուի համար մենք մինչև 2 միլիոնով բարձրացրել ենք, 1-ից 2 միլիոնով բարձրացրել ենք իր թոշակը։ Հետվճարի միջոցով։ Ոնց տեղի են ունեցել այս 29 օրերի ընթացքում, 28 օրերի ընթացքում մենք 802 թոշակառուին 1-ից 2 միլիոն դրամ գումար ենք տվել։ Դա ուղղվել է իր առողջությանը, վիրահատություններ, տարբեր ծառայություններ։ Ընդհանուր առմամբ 50,000-ից ավելի թոշակառու 28 օրերի ընթացքում 4.3 միլիարդ դրամի գումար է ստացել բյուջեից։ Սա դատարկ խոստում էր։ Օրինակ այդ թոշակառուները 50,000-ից ավել թոշակառու, 50,000-ից ավել թոշակառուի ընտանիք շրջապատ տեսնում է, չէ, ուղիղ տեսնում է, որ սա սուտ չէր։ Իրենց մայրիկները, տատիկները ստացել են այդ գումարը, ստացել են այդ ծառայությունը։ Այսինքն այդտենց բոլոր թեզերի հետ կապված ուղիղ կոտրվել է եւ գործով է ապացուցվել, ոչ թե խոսքով մենք ասել ենք ոչ դա սուտ է, դա իհարկե նաեւ կոմունիկացրել ենք որ մանիպուլյացիաներ, բայց նաեւ գործով տեսել են որ սուտ են այդ թեզերը։ Դրա համար հիմա եւս ինչ թեզեր կշրջանառվի, դա նվեր է, դա Ադրբեջանի համար է, դա չգիտեմ ինչի ներդրում է, այդ ամեն ինչը էլի կոտրվելու է եւ Էլ չեմ ասում, որ շատ քիչ մարդու վրա է ազդեցություն գործում։ Եվ մյուս կողմից էլ չեմ խոսում այն դատարկ թեզերի մասին, որ ասենք ուղղակի մեզ չի կարող մարդու տեղավորվել, որ օրինակ Միացյալ Նահանգները միլիարդավոր դոլարների ներդրում է պատրաստվում անել, որպեսզի Ադրբեջանը օգտվի, որպեսզի Հայաստանում իշխանությունը վերարտադրվի։ Ես սա լոգիկան չեմ ասում էր, որ դա հայ-ամերիկյան պրոյեկտ է նվիրված Թուրքիային եւ Ադրբեջանին, երեք այդպիսի ձևակերպում արեց տրիփի մասին։ Դա ուղղի մեջ մարդու չի տեղավորվում։ Այսինքն մի հատ էլ բանը թրքահապատակ են համարում Միացյալ Նահանգներին։ Ես չեմ հասկանում այս թեզերը։
Այսինքն շատ արագ իհարկե իրանք ամեն ինչին այդ կլիշեները կպցնում են, բայց երբ որ դու մի քիչ հետայաց ես գցում կամ մի քիչ խորանում ես ասացի մեջ, այդ ցնդաբանություն է ուղղակի։ Դուք Ռոբերտ Քոչարյանին ընդհանրապես իր քաղաքական ուժին, չնայած ինքը կուսակցություն չունի, բայց ում վրա որ հենվի մասնակցի ընտրություններին, հավանական տեխնացու է վարչապետի, մրցակից ձեզ համարում եք, թե ոչ։ Իհարկե ոչ։ Ես ձեր առաջին հարցին պատասխանելիս էլ ասացի, որ ոչ։ Սա այն առաջնորդներ իբր, որը կռելու էր, հիշում եք, ջախջախելու էր 5 տարի ամեն օր հասարակությանը փողոցներ էր հանում, խաբելով, որևէ այտենց շատ նուրբ թեմաների վրա խաղալով, զոհվածների, գերիների, տեղահանվածների, այդ ասում են Արցախի վերադարձի իրավունք են ապահովելու Արցախ։ Բայց շատ հետաքրքիր է։ Ինքը չի ասում, որ իրենց օրակարգում է Արցախի վերադարձը։ Ինքը ասում է, դու սխալ եք հասկացել, մենք ասում ենք Ղարաբաղի վերադարձի իրավունքի հասցեագրում։ Դա ինչ է։ Դա ինչ օրակարգ է, կամ արդյոք 5 տարի է այդ ժողովրդին, տեղահանված ժողովրդին, Հայաստանում ապրող հայերին, որոնք բնականաբար էլի ցավոտ թեմա է իրենց համար, արդյոք այդ մարդկանց 5 տարի դրա մասին եք ասել։ Բա դուք Արցախ եք վերադարձնում, բա դուք գնում եք իրանցով Ղարաբաղ, չեք հիշում։ Այդ թեզերի վրա են խաղացել եւ խաբել են, տարել են մարդկանց, փողոցից փողոց են քայլացրել։ Բայց ակնհայտ է, որ իրենք տեղահանվածների հետ լավ աշխատում են իրենց դաշտ բերելու համար, իբրև թե իշխանությունները ոչինչ չեն անում իրենց համար։ Ես նման բան չեմ կարող պնդել, որովհետև երբ որ նայում ես ցուցանիշները, օրինակ շուրջ 4000 Ղարաբաղից բռնի տեղահանված ստացել է բնակարանի գնման սերտիֆիկատ։ Իրավունք եւ սերտիֆիկատ, այսինքն արդեն բնակարան են գնում, նրանց որոշները գնել են, որոշները դեռ փնտրում են, որ գնեն, այդ մարդիկ չեն տեսնում, որ Հայաստանի իշխանությունները մտածում են իրենց մասին, տուն են ապահովում իրենց համար, իրենց կորցրած տների դիմաց տուն են ապահովում, այն տների, որը կորցրել են այդ մարդկանց հետևողական պայքարի շնորհիվ 30 տարի հետևողականորեն ամեն ինչ արել են, որ Ղարաբաղում ապրող մարդիկ չունենան տուն, դուրս գան իրենց միջավայրերից, իրենց տներից, թողեն իրենց գերեզմանները, իրենց վարած քաղաքականության արդյունքում։ Ռոբերտ Քոչարյանը մի հետաքրքիր միտք էլ հնչեցրեց, դրան էլ կուզեի անդրադառնալ, որ իր համար 10 տարիներ իր նախագահությունից հետո բավականին երջանիկ տարիներ էին 2000-ից։ Ինքը զզվում է քաղաքականությունից, մարդը ուղղ ասես, իրան հաճելի չէ։ Իրան հաճելի չէ սա ամեն ինչ, ինքը ուզում է ազատվի դրանից։ Քեզ ժողովուրդը ազատել է դրանից, գնա, ինչ ես ուզում ես ժողովրդից։ Իրականում ժողովուրդը ազատել է իրան դրանից։ Ինքը ինչի եկավ։ Ինչի մտավ քաղաքականություն։ Իր որդուն ինչի մտցրեց քաղաքականություն։ Դա քեզ ազատել էին գնա քո երջանիկ կյանքով ապրեիր։ Եթե կարող ես գողոնի օգտագործմամբ երջանիկ ապրել, գնա ապրե։ Իսկ դες օրինակ չի անհանգստացնում այն փաստը, որ 4 ամիս է մնացել ընտրություններին եւ դժվար ինչ-որ մի ուրիշ քաղաքական ուժ այդպես ձևավորվի, որ ընդդիմությունը նորից էս որակի է լինելու խորհրդարանում։ Այսինքն մենք նորից տեսնելու ենք դեմքեր ինչ-որ փոփոխություն լինի, բայց գաղափարական, որակական առումով նույնն է լինելու։ Շատ կարևոր դեր ունի ընդդիմությունը խորհրդարանական երկրներում, որովհետեւ խորհրդարանում ընդդիմությունը եւս իշխանության մաս է եւ ինչու է այդպես համարվում, որովհետեւ որոշումների կայացման մեջ կարեւոր է նաեւ նրանց ներգրավվածությունը, խորհրդարանական դիվանագիտություն, օրենքներ եւ այլն, այսինքն նրանք իշխանության մաս են եւ որքան որակյալ լինի այդ իշխանության մասը, այնքան հասարակությունը շահում է, բայց մյուս կողմից քաղաքացին է որոշում ով է իր ընդդիմությունը նաեւ, մենք այստեղ էլ ոչինչ չենք կարող անել, այո, մենք տևական ժամանակ ինքներս մեզ ընդդիմություն ենք եղել։ Դուք հիշեք, որ մարդիկ բոյկոտել են ու ամիսներով խորհրդարան չեն գալիս։ Ամիսներով մենք միայնակ ենք որոշումներ ընդունում, օրենքներ քննարկում, ամեն ինչ միայնակ ենք անում։ Իրենք տևական ժամանակ բոյկոտել էին արտաքին բլոկում աշխատանքները։ Արտաքին բլոկում իրենք ոչինչ չէին անում։ Բայց այդ միջազգային հարաբերությունների մեջ հատկապես շատ կարևոր է ընդդիմության դերը։ Ընդդիմությունը կարող է ասել բաներ,
որոնք իշխանությունը չի կարող ասել օրինակ։ Եվ շատ կարևոր է, որ ընդհանուր ազգային պետական շահերի հետ կապված իշխանությունն ու ընդդիմությունը դրսում ունենան մեկ կարծիք եւ միացնաբար գործեն։ Սա միայն ողջունվում է, որովհետեւ սա Հայաստանի շահն է, ոչ թե առանձին կուսակցության, այլ Հայաստանի երկրի քաղաքացու շահն է, պետության շահն է, եւ մենք տևական ժամանակ բոյկոտ ենք ունեցել։ Տևական ժամանակ գնացել են միջազգային հարթակներում, եկել են հայկական բաների Հայաստանի ուրեմն շահերից բխող բաներին, որոշումներին դեմ են քվեարկել, բոյկոտել են, դեմ են խոսել։ Հայաստանում պատերազմ սանձազերծելու մեջ են մեղադրում։ Սա տեղում, այո, այստեղ նաև բոլորը։ Իդեպ 3 նախկին նախագահներն էլ Հայաստանի դեմ ցուցմունք են տվել, ասել են, որ Հայաստանն է հրահրել պատերազմ։ Ինչ են խոսում իրանք, դրսում ինչ են խոսում։ Պարզա չէ, որ նույն բանն են խոսում։ Նույն բանը։ Բայց այդքանի հետ մենք էլի կարողացել ենք թե ներսում, թե դրսում մեր միջազգային գործընկերներին իրականությունը ցույց տանք եւ այդ իրականությունը արտացոլվում է նաեւ թե Հայաստանի դերի բարձրացմամբ միջազգային հարթակներում, մեր ընկալելիության բարձրացմամբ եւ թե միջազգային կառույցներում որոշումների ընդունմամբ։ Դուք ԵԽԽՎ-ում այդ բանաձևը ծանոթացաք նրանք նաև օրինակ շեշտել են օրինակ որ 18 թվականից սկսած վերահաստատում են որ լավ ընտրություններ են տեղի ունեցել Հայաստանում արդար ընտրություններ օրինակ Դե տեսեք նույնիսկ այս ամենակարևոր հարցերի հետ կապված ընդդիմության հետ համաձայնություն չունեք մի կողմ իրենք օրինակ դրս եւ միջազգային կառույցներում ներկայացնում են թե Հայաստանում կան քաղբանտարկյալներ սրանք են մարդիկ են ովքեր գիտենք ինչ գործերով են այսօր ձերբակալված դատական նիստերն էլ ընթանում են հեղաշրջման կոչ անելու մեջ են մեղադրվում թե Հայաստանում կա եկեղեցու նկատմամբ ճնշում ԵԽԽՎ-ում էլ մենք լսեցինք այդպիսի այսինքն օրինակ դուք կարողանում եք հակադարձել այսպիսի իհարկե եւ դա արտացոլված է հենց նույն ԵԽԽՎ բանաձևի մեջ օրինակ դուք 5-ի 1 կետում այդ բանաձևի կարող եք կարդալ որ կառույցը մտահոգված է եւ որոշ եկեղեցականների իշխանությունը բռնի զավթելու փորձերի մասին այդ լուրերով սա ուղիղ կոմունիկացիայի արդյունք է նաև բայց մոնիտորինգի խումբ գոյություն ունի մոնիտորինգ է արվում եւ այդ ամեն ինչը ուղղակի բանավոր խոսակցությունների հիման վրա չէ որովհետեւ ընդդիմությունը եւս այստեղ մեծ դերակատարում ուներ այ նման հարցերում օրինակ իրենք գնում են խոսում են առանձին նամակներ են գրում եւ այն ինչ որ այստեղ ասում են այդ նույն բանը ասում են միջազգային գործընկերներին եւ միջազգային գործընկերները որևէ բանաձևի մեջ ձևակերպումների հետ կապված նաեւ խոսում են ընդդիմության հետ եւ նաեւ լսել են ընդդիմությանը բայց նրանց եզրահանգումը տեսնում եք ինչպիսին էր իրենք ուրիշ ձև են մեկնաբանում ամեն դեպքում այո որովհետեւ կարծում եմ գնացել են այնտեղ եւ բացարձակ աշխատանքներին չեն մասնակցում եւ փաստաթղթերը չեն կարդում ես տեսամ Ամիջանյանի այդ տեսանյութը որտեղ ասում էր բաներ որոնք գոյություն չունեն այդ բանաձևում բանաձևը հրապարակված է կարող են մարդիկ մտնել եւ բանաձևը կարդալ եւ որևէ նման ձևակերպում գոյություն չունի եկեղեցու այսինքն ոչ թե եկեղեցու այլ կաթողիկոսի շուրջ ստեղծված այս իրավիճակը հանգուցալուծում չի ստանում շատ ենք լսում մեկնաբանություններ որ արագացրեք այս process-ը նաև իշխանություններին ուղղված բայց տեսնում ենք որ ինքը հեռանալու փոխարեն օրինակ կարգալույծ է անում այն հոգեվորականներին ովքեր ուզում են բարենորոգել եկեղեցին մեկը մյուսի հետևից քահանաներին նաև ձեր դիտարկմամբ հեռանալու մտադրություն ունի Ներսիսյանը Եթե ունենար հեռանալու մտադրություն, այսքան էլի չեր խեղի մեր այդ հոգևոր կառույցը, հա, կրոնական կառույցը։ Նա 27 տարիների նախորդող ընթացքում բազմաթիվ արժանավոր եկեղեցականների բարձրաստիճան հոգևորականների վանել է եկեղեցուց, մարդիկ դուրս են եկել դաշտից եւ սկսել են այդ իրենց աշխարհիկ միայն կյանքով ապրել ստեղծել են այնպիսի պայմաններ որպեսզի ինքնուրույն հեռանան կամ հեռացրել են կարգալույծ է համարել եւ այդ են մարդիկ են եղել որոնք չեն ենթարկվել իր կապրիզներին օրինակ չեն եկել Նիկոլ Փաշինյանի դեմ
ցույցերին, չեն բերել իրենց ворթեգորի ծնողներին ցույցերին, չեն ենթարկվել իրենց հրահանգներին, չեն գնացել Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի համար ինչ-որ տենց քարոզ անելու բեմերում եւ այլն։ Դրանք այդ մարդիկ են, որոնք չեն մասնակցել այն թալանին, որի մասին այսքան խոսվում է։ Չէ՞ որ բազմաթիվ արդեն անգամ գործեր կան հարուցված, որ Կտրիչ Ներսիսյանը իր շրջապատը ֆինանսական զեղծարարություններ են արել, եկեղեցուն պատկանող գույքը նվիրել են իրենց բարեկամներին, օրինակ կաթողիկոսը կա նման օրինակ հրապարակային նաև հաղորդում, որ կաթողիկոսը Կտրիչ Ներսիսյանը իր դստերը, իդեպ ֆիքս ենք էլի դստերը բառը, դստերը նվիրել է եկեղեցապատկան գույք։ Հասկանում եք ինչ աբսուրդ է։ Ինչ աբսուրդ է։ Հերիքչի դուստր ունի, նատել նրան նվիրել է եկեղեցապատկան գույք։ Իսկ եկեղեցուն պատկանողը մեր հավատացյալներին պատկանողն է։ Չի կարող ինչ-որ մեկը գնալ եւ իր բարեկամներին բան նվիրել կամ Գեղարդից ինչ-որ մաս նվիրել են ռուս պատրիարքին։ Դե օրինակ փաստաթուղթ հրապարակեց ԱԱԾ-ն, հենց մեր լրատվամիջոցին տրամադրեց, որով նրա եղբայրը ԿԳԲ գործակալ է եղել։ Հիմա սրանից հետո, եթե օրինակ ինքը հեռանալու լիներ, կա այդպիսի տպավորություն, որ գոնե այս փաստաթղթի հրապարակումից հետո ինչն է իրեն պահում ձեր կարծիքով, ու դուք ինչ մեթոդներ եք տեսնում։ Ինքը իր գլխի տերը չէ, որ որոշի հեռանալ, չհեռանալ։ Այսօր ինչ նույն Ռոբերտ Քոչյանը ցանկություն չունի քաղաքականության մեջ լինել, բայց ավելի հզոր ուժեր նրան ստիպում են մնալ քաղաքականության մեջ։ Կտրիչ Ներսիսյանը իր գլխի տերը չէ։ Նրան եւս ստիպում են մնալ քաղաքականության մեջ։ Դա ինքը ուղիղ քաղաքականության մեջ է։ Իր եղբորը այն ռուս գործարարին, չէ՞ մի տարի առաջ ասում։ Այո, դա մի տարի առաջ ասում էր, որ ինքը չի ուզում քաղաքականությամբ զբաղվի, բիզնեսն է իրենը։ Մի քանի ամիս հետո մտավ քաղաքականություն։ Այսինքն նրանց ստիպում են մտնել, ստիպում են։ Եվ նրանք մտնում են։ Նենց որ ես չեմ կարծում, որ հեշտ կստացվի, որտեղ ինքը արդեն իսկ ինքնուրույն չի գնում, որտեղ այն ինչ կատարվեց այս ընթացքում, նրան ուղղակի եթե մի քիչ ամոթ ունենար Կտրիչ Ներսիսյանը մի փոքր, ինքը վաղուց գնացել էր։ Բայց քանի որ ամոթ չունի եւ դրա ապացուցել է, մնում է այդ ամոթ ունեցող եւ եկեղեցու մաքրությամբ մտահոգված հոգևորականներին համախմբվել եւ լուծել այս հարցը եւ հետո ինքնուրույն իրենց միջից ընտրեն ամենահեղինակավոր, ամենաանբասիր հոգևորականին եւ ունենանք նորմալ կաթողիկոս, ով չի մտածի միայն իր մասին, իր շահերի մասին, իր կուսակցության մասին, այլ կմտածի մեր հոգևոր նորոգման, մեր հոգևոր դաշտի, մեր կրոնի քարոզման մասին եւ խաղաղություն կսփռի ոչ թե։ Հիմա ինչքան այսպես միջև ընտրությունները կսպասի տեսնի կարծում եմ այո։ Անկեղծորեն կարծում եմ այո, իհարկե պետք չի ոչինչ բացառել ավելի շուտ հանգուցալուծման հասնելու հնարավորությունը պետք չի բացառել, բայց կարծում եմ կսպասի կտեսնի ինչ է կատարվում, ով է ընտրվում, եթե իր կուսակցական գործընկերներն են ընտրվում, ապա կկարողանա շարունակել։ Ես կարծում եմ այո, կսպասի որոշ ժամանակ դեռ։ Այն հսկայական ֆինանսական ռեսուրսները, որ ձեր ընդդիմադիր գործընկերները ներդնում են այս պայքարի մեջ, օրինակ մեր ձևովի գրասենյակները օր-օրի բացվող, չգիտեմ, առաջարկությունները հասարակությանն ուղղված սոցիալական խնդիրներ ինչ-որ լուծելու, որևէ մտահոգություն ձեր մոտ չեն առաջացնում, որ սա կարող է գրավիչ լինել։ Սա տնտեսական ակտիվություն է ապահովում հասարակության մեջ։ Այն գումարները, որոնք իրենց հաշիվներին են, բաշխում են ժողովրդի մեջ։ Իսկ հասարակությունը լավ գիտի, այն ժամանակները չի, որ մարդկանց խաբում էին, թե գրիչի վրա կամերա կա, իմանան ում ես ընտրել, մարդը մտնելու է քվեախուց ու ասելու է լավ, սպասեմ մի 5 տարի հետո սրանք ինձ բերեն էլի փող տան, թե ընտրեմ այս կայունությունը, խաղաղությունը, միջավայրը, որի ընթացքում որի ներքո ես կարող եմ ինձ ապահովել ամեն ինչով։ Մարդ արդեն ընտրելու է, եւ ես վստահ եմ, որ ընտրելու է միջավայրը, խաղաղությունը, ընտրելու է բարեկեցությունը, այն ինչ որ ունենք այսօր։ Դե դա կարողանալու եք հասցնել հանրության այս հիբրիդային գրողների ներքո։ Այո, որտեղ հիբրիդային գրողները եւս արդեն մենք իմունիտետ ունենք եւ շատ մարդիկ անկեղծորեն, շատ մարդիկ արդեն
անգամ հավաստի լուրին են սկսում կասկածանքով վերաբերվել, իսկ առաջի բանը հենց հիբրիդային պատերազմներում այդ գրոհներում հաղթանակի մեջ այն է, որ հասարակությունը կասկածանքով վերաբերվի այն ինֆորմացիային, որը ինքը ստանում է։ Հիմա դուք օրինակ $300,000 հաշիվներ ունեք շվեյցարական բանկում եւ թանկարժեք ժամացույց գրել էին այդ մասին։ Ոչ, իհարկե չունեմ եւ ես ինքս երբ որ դեռ մամուլում այնց շատ շրջանառված չէր, բայց ես հասկացա, որ դա հիբրիդային գրոհի տեսակ է եւ հասկացա, որ տեղի լրատվամիջոցները անպայման դրան հղում կանեն եւ կապահովեն այդ հարձակման տարածվածությունը։ Ես ինքնուրույն մինչ դա, այսինքն դիմել էի արդեն համապատասխան մարմիններին եւ ասեմ նորություն նաեւ սրա հետ կապված, որ ես գրություն ստացա ազգային անվտանգության ծառայությունից, որ գործ ուղարկվել է արդեն համապատասխան կառույցին եւ գործ է հարուցվել եւ երբ որ կլինի հանգուցալուծում իհարկե ես նաեւ հասարակությանը կտեղեկացնեմ գոնե իմ էջում ինձ հետևող մարդկանց, բայց վստահ եմ, որ դրան ոչ ոք չի հավատում կամ շատ քիչ մարդ է հավատում, որովհետև բայց օրինակ հերքումը այդքան մեծ տարածում չի ունենում, ինչքան նախնական լուրը ու ինչ որ մի բան ամեն դեպքում հասարակության մոտ թողնում է այսպիսի բաները, սա ինչ որ մտահոգիչ չի։ Ես չեմ կարող ասել, որ մի մարդու կարծիքը մտահոգիչ չէ, իհարկե մտահոգիչ չէ, եւ այո, fake լուրը, սկանդալային լուրը ավելի շատ տարածում ունի, որովհետև այո, դա սկանդալ է, որը հետաքրքիր է շատերին, ավելի շատ մարդկանց, քան հերքումը եւ ապացուցված է, որ հերքումը շատ քիչ, մոտ մինչեւ 10%-ն է տեսնում այն մարդկանց, որը տեսել է այդ սկանդալային լուրը։ Բայց արդյոք այդ տեսած մարդկանցից որոնք հերքումը չեն տեսել, այդ մարդկանց գերակշիռ մասը հավատացել է այդ լուրին։ Բնականաբար ոչ, որովհետև մարդը այսօր փոքր է Հայաստանը, հասկանում եք, մենք մեկս մյուսին ճանաչում ենք։ Երկու մարդ մի քիչ երկար խոսում են, ընդհանուր ծանոթներ, բարեկամություն են գտնում միմյանց մեջ, որովհետև փոքր է մեր հասարակությունը, փոքր է երկիրը, մենք իրար հետ կապ ունենք, բոլորս ճանաչում ենք։ Այսօր մի մարդու մասին ինֆորմացիան դրա րոպեների ընթացքում կարող ես ավելի ինֆորմացիա իմանալ։ Եվ մարդիկ իրար ճանաչում են, ինձ ճանաչողները շատ են, շրջապատները տարբեր, մանկությունից մինչև այժմ։ Մարդիկ իրար հարցնելով գիտեն, ասեմ, գիտեն, որ ես ինչ բնակարանում եմ ապրում, ես ինչ հնարավորություններ եմ, ինչ մեքենա եմ վարում, ինչ վարկեր ունեմ, ինչ կենցաղով եմ ապրում։ Այսինքն մենք իրար ճանաչում իմ հարևանները, իմ շենքում ապրող հարևանները։ Քիչ չեն այդ մարդիկ։ Իմ դպրոցական ընկերները, իմ ուսանողական տարիների ընկերները, իմ նախորդ աշխատանքային ընկերները, տարբեր շրջապատները ինձ գիտեն, մինչև այսօր ես կապ ունեմ իմ բոլոր շրջապատների հետ։ Եվ հետևաբար մարդը հասկանում է, որ ես չեմ կարող $600,000 որևէ զարդի տիրապետեմ կամ $300,000 հաշիվ ունենեմ շվեյցարական բանկում եւ օրինակ, չգիտեմ, վարկով ապրեմ կամ դղյակում չապրեմ։ Դե ձեզ, այսինքն ընդհանուր իշխանություններին փորձում են ներկայացնել այնպես, թե դուք ապօրինի կերպով եք այդ ամեն ինչը ձեռք բերել, որտեղից օրինակ այսքան աշխատավարձ ստացող պատգամավորին սա Տիկին Ավանեսյանի հակուկապն են շատ հաճախ քննարկում, Տիկին Աննա Հակոբյանը անկարծ միտեղ հայտնվի մի զգեստով, անմիջապես գրում են, որ դա ինչ որ միլիոններ, միլիարդներ արժի։ Այսինքն ներկայացնել այնպես, թե իշխանությունները օրինակ այսքան աշխատավարձ ստանալով հանդերձ կարողանում են թանկարժեք այսպես ցոփ ու շվայտ կյանքով ապրել։ Դե հիմա օրինակ չեն կարող ինձ ամեն օր դիտարկելով գտնել այնպիսի բան ինչ լինի պայուսակ, լինի ժամացույց, լինի հագուստ, որը ես չեմ կարող ինձ թույլ տալ։ Ես նաև հայտարարատու անձ եմ, ձեր նշած մարդիկ եւս, եւ մենք հայտարարագիր ենք լրացնում։ Երևում են մեր եկամուտները, մենք այսինքն հեշտ չէ էլի այս թեմայի վրա մանիպուլացնել, հեշտ չէ հասարակությանը մանիպուլացնել։ Էլ չեմ ասում, որ օրինակ պետք է նաև շատ ակտիվ նայել, թե ովքեր են տարածում այդ լուրերը։ Օրինակ fake այդ լուրերի դեմ պայքարելու համար նաև շատ կարևոր է դա, ով է այդ սկզբնաղբյուրը։ Երբ որ տեսնում ես ինչ-որ TikTok-յան ինչ-որ fake edge է, պարզ է, որ դա fake է, պարզ է, որ դա հատուկ մտածված է։
Այնպես որ ես սրա հետ կապված ուժեղանալու են այս հիբրիդային գրողները, ես դա ուզում հարցնել նախընտրական շրջանում, ոչ միայն կոնկրետ Հակոբի, ընդհանրապես տարբեր տեսակի կեղծ լուրերը, մանիպուլյացիաները, սրա համար մեզ նաև Եվրամիությունը գումար է հատկացրել պայքարելու համար, եւ ձեր կարծիքով դա ինչքանով կհաջողվի իշխանություններին հաշվի առնելով են հսկայական նաև մեդիա ռեսուրսը, որ ընդդիմությունը ունի, իդեպ սա աննախադեպ բան է, որ ինչ որ մի երկրում ընդդիմությունը ավելի շատ մեդիա ռեսուրսներ ունեն հնարավորություններ, քան իշխանությունը։ Դա հստակ պատճառ ունի, որովհետև ընդդիմությունը նախորդ իշխանություններ, որը կարևորել էր, հա, մեդիա դաշտը ունենալը, հսկողության տակ վերցնելը, ինչը դեմ է լրագրողական օրենքներին բոլոր, եւ տենց հոլդինգներ էին ստեղծել, օրինակ նախագահի փեսան, բան տենց մագնատներ էին մեդիա, եւ այն աջակցությունը նաև որը մենք ունենք Եվրամիությունից սրա դեմ պայքարելու, սա բնականաբար մեծապես աջակցելու է, բայց մեզ նաև մեծապես աջակցելու է այն փորձառությունը այդ մեդիա գրողներին դիմակայելու, հաջողությամբ դիմակայելու, որը ունեցել են 21 թվականին։ Մենք 2021 թվականին այնպիսի մեդիա տերորի ենք ենթարկվել, այնպիսի հիբրիդային հարձակման ենք ենթարկվել, որ մեր փորձը, մեր հաջող դիմակայման փորձը պետք է ինձ թվում է դասագրքերում գրվի, որովհետև այն ինչ անում էին, եթե մարդիկ հավատային դրան, իշխանությունը չէր կարող գնալ ու այդքան մեծ վստահության քվե ստանալ։ Մարդիկ լուր գնացել են ընտրատեղամասեր ու քվեարկել են, հավատացել են իշխանությանը, այսինքն այդ պատերազմները հաջողությամբ չեն պսակվել։ Կարծում եք այսօր ունեք այն նույն վարկանիշը, ինչ 21 թվականին, իհարկե այն ժամանակ հետ պատերազմյան վիճակ էր, շատ ծանր էր, հիմա ինչքանի ակնկալի։ Ես շատ գովեցի արդեն մեզ, կարծում եմ պետք է բոլոր քննադատում են դուք էլ գոված եք։ Պետք է թողել եւ հունիսին մարդիկ ցույց կտան, թե որքան են վստահում։ Ես վստահ եմ, որ մարդիկ շրջահայաց են, վստահ եմ, որ գիտակցում են, որ նաև որ իրենց տված քվեն, իրենց տված մանդատը մենք արդարացրել ենք եւ գիտեն, որ այն այլընտրանքը, որը կանգնած է իրենց առաջ, սա ուղիղ չեղարկումն է այս հաջողությունների։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, հիշեցնեմ, որ CVKM-ի տաղավարում ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Հասմիկ Հակոբյանն էր, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, մյուս հարցազրույցները բաց չթողնելու համար կհանդիպենք։ Հավանիշ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։